Կենտրոն հեռուստաընկերությունը եւ Drive Media-ն ներկայացնում են։ Մեր գյուղը շատ լավ գյուղ է։ Գյուղը միշտ անասնապահությամբ է։ Զբաղվում եմ անասնապահությամբ։ Մեծ ֆիրմա է։ Հիմնական կարտոշկա է, այն վերևը մոր եմ ցանը։ Թոռով, ծոռով 56 հատ իմ։ Այդ Երևանը տիշկո չեմ հասկնում, ինչն է։ Մի շարժվեք, որ չկծեն, մի շարժվեք։ Կամաց քշեք սերերը։ Արփաչայի քանարը, յարի սոսկի կամարը։ Այ տղամարի միջի, յարո ջան, ես եմ քու խաղի միջի, յարո ջան։ Գեղարքունիքից եմ, ստե հարս եմ եկել, 45 տարի։ Երկու աղջիկ ունեմ, ամուսնացել են, դպրոցում աշխատում են, թոռներ ունեմ 5 հատ, մեկը բանակ է, երկուսը, մեկը Ռուսաստան ամուսնացել է, արտագնայակաց է աշխատանքի, թոռներս աղջիկներն ամուսնացել են, այն մի թոռս էլ արդեն աշխատում է։ Այն ջահելները իմի փախնում են քաղաք, քաղաք ինչ կա, սողոր հաղորդում են, որ այսօր կեղտոտ օդ ա քաղաք, շնչում են, էսա, այնա, սիրուն, վարդագույն քաղաքը փոխեցին, օրեցին սիվտակ լրիվ, բիտոն օրեցին, էդի բանը վարվարին, երեխեքն էլ էդում են ընդե, ըսե կոնան, չոմեն ինչը, լավ, սիրուն, հենա երկու թոռս էլ կացած Երևան են մնում։ Վարձով մնում են, փող տոլում են, բայց փող չեն աշխատում։ Ես բնիկ էս գյուղից եմ, հա։ Ինձ 4 հատ երեխա ունեմ, 16 հատ էլ թոռ ունեմ։ Ստեղ մենք արդեն մոцер ենք 6 հոգի։ Ես եմ, տղես ա, հարսս ա, երկու թոռս ա։ 4 հատ ա։ Մի հատ աղջիկ ա, 3 հատ տղա ա։ Թոռը մի 6 հատ կո էլի։ Լորիկ, լորիկ, լորիկ ջան, լորիկ, լորիկ, լորիկ ջան, լորիկ, լորիկ, լորիկ ջան, լորիկ, լորիկ, լորիկ ջան։ Վանակու կամ ծուգին բարձի, խորոդիկ լորիկ, կարնան գիշեր դուրսից բացի, խորոդիկ լորիկ, կարմիր խնձոր դերին դարձի, խորոդիկ լորիկ։ Մեր գյուղը շատ լավ գյուղ է, հոյակապ գյուղ է, լնում ես ստեղ ազատ, օդը մաքուր, շնչում ես, քո գործը անում ես ամեն ինչով։ Ամեն ինչը կա մեր գյուղում։ Մեր հայկական, մեր գավառի քյուֆտան, փախլավան։ Էս հիմա ջուրա սորքած վար բերած, գերմանացիքնա բերած, վանա բերած։ Մինչև իմի չխանած ոտի ինչ որ պետք է։ Ջուր չունենք։ Ջրի հարցը շատ լուրջ է։ Քանի հազար դոլար փող դրեցին, որ էս ջուրը բերին խածնին, ոռոգման ջուր 1 գրամ չունենք։ Հարևաներով կռվում ենք։ Ես այս մորթն ընդ եկավ, գնաց էքսկավատոր քանդես, լցեց ընդ սորքեց, ջուր չունի, ջուր չկա։ Ջուրն էլ լավ է, քաշել են, ժամով տոլում են, արդեն ունենք, բայց տրանսպորտ չունենք։ Ամենաբարդ բանն ա, ամուսինս ստուզ մինչև գավառ 7 կիլոմետր ոտով եթում, կոտ ծախում էր, գալում էր, որ մենք գոյատևենք։ Ալագյազ բարձր սարին, Գյուղը միշտ անասնապահությամբ ա ելել։ Ես 45 տարի եկել եմ այս գյուղ, միշտ անասնապահություն եմ արել։ Կով ենք փոխել, հողագործություն, կարտոլ ցաներ ենք, ջուր չել է, բայց ոչինչ։ Տով ենք գոյատևել ապրել։ Զբաղվում եմ անասնապահությամբ։ Մեծ ֆերմերային տնտեսություն ունեմ։ Անասունները վերևի զոնաներում են, գտնվում սարերում։ Գնում գալում ենք, եթում ենք ընդ կիթն ենք կազմակերպում, իրիկուն, իրիկուն, առավոտը, առավոտը։ Իրիկուն գալում ա, կթում ենք, եթում, նույնն էլ առավոտ։ Դենց վերևն ենք կթում։ Մենք ես իմ անասունը մնում ընդ է, չենք բերում գյուղ։ Մայիսից եթում ենք, սեպտեմբերին ետ ենք բերում գյուղ։ Աթարը չորացնում ենք, լցնում ենք մեշոկներ, որ ձմեռ վառարաններում վառենք, տոկանանք։ Քարածուխ էլ մի քիչ առնենք հետը, տաքանանք։ Բացի պարարտանյութից նաև վարել։ Մեր հորթերն են, ստե հինգը գլուխն է, որը ստե պահում ենք գյուղում։ Սրանք տարեկան չկան, սրանք երևի մի 5-6 ամսեկան, 4 ամսեկան հորթեր են։ Երկու հատ կով ունեմ։ Առաջ շատ ենք պահում կով, 6 հատ ունի, 8 հատ, 12 հատ։ Արդեն մեծացիր ենք, չենք կոնում։ Ընդ լավ է, հանգիստ է, կոտնա, թե ավելի լավ ենք ստանում, բայց գին չունի։ Կաթը ոնց որ, չէ, ջուրը թանկ է վաճառվում։ Կաթը վաճառում ենք 130 դրամ, իսկ ջուրը վաճառում են 250 դրամ։ Էն էլ 250 գրամանոց ջուրը։ Հիմնական կարտոշկա է, այն վերևը մորի եմ ցանը, մորի եմ տնկես տարի, այսինքն ուզում եմ, որ իմի կլունիկի բան բերեմ, լտենանք, եթե ջուր լնի, բերեմ, էս ցածրն էլ անեմ կլունիկ։ Գինը ավելի հետաքրքիր է, լավ է, քաց թե կարտոշկին։ Տանջվում ենք, չարչարում ենք, որ ջուր չկա ջրես, որ դու ինչ կստանաս, օրաշ ջրի։ Առաջ ես 3 սոտղը սեղից մեկ տոննա կարտոլ էի ստանում։ Տղես տանում էր Երևան, թափը ծախում էր, գալում էր։ Էնկախ ջուր կար։ Հիմի չկա, ջուր չունենք, հիմնական ջուր չունենք։ Գյուղացու եկամուտը չի իրացրվում։ Ոչխարաբուծությունը вообще անկում գնաց։ Հուրթը վառում ենք։ Մի գարի ուսին չենք կթում ոչխարը։ Գյուղացու վիճակը մի քիչ շատ վատ է։ Ասենք, հա, սարերում լավ է, բնությունը կանաչ, նայում ես ոնց որ ես եմ։ Ինենց ընտիր բնություն, բայց ստե արդեն տես, հեսա, չորացե, վառե, բնություն չկա կարելի է ասել։ Ես, օրինակ, Երևան տուն կա։ Տվեր եմ, երեխեքը մնում են, իմը չէ։ Իրանք Ամերիկա են տված ինձ, ասած, գացեք քո ապրեք, երեխեք։ Ես որ դու 200,000 վարձ կտամ, 400,000, որ իթամ ապրեմ։ Հիմա ինձ կանչում են արինդե, ասում եմ, ինձ կանչում եք տոնեք այդ բնակելին, որ ես դուշ չլնեմ, չֆռամ, մեռնեմ, դագաղս տնեք, դագաղ բերեք, հասցնեք, ստե խորեք։ Էդ ի՞նչ ա նշանակում։ Երևան մեռել մեռնում, բերում են մեր կեղն են թաղում։ Ինչի՞, սեղացիա ելը։ Դե ախար ինենց օրեք, որ էս կեղը մնա իրա տեղը, ոչ թե փախնի։ Մեր երկու տարուց հետո սե вообще գեղացի չմնա։ Բացի մեր էս ջոջ ոլեհերներից։ Ինքը կոնդենսատոր է, էլեկտրիկա, 24 տարի, 5-րդ ռազրյադի աշխատող է, էլե կոնդենսատորի սող ստանոկները ինքն էր։ Մեքենաները, ստանոկները սորքում էր, կոնդենսատորները։ Կեսրարս գլխավոր անասնաբույժ էր ստե, ինքը 7 երեխա ուներ կեսրարից։ Ամուսնացած Ռազդան են, արդեն մեծ են դանք էլ։ Երկուսն Ռազդան են, մեկը Երևան է, մեկը Էլի ստե ա աղջիկա, էն մետղեն էլի ստե ա Վարդգեսը։ Աշուն եկավ էլակացի խորոդիկ, հայ խորոդիկ, խորոդուն չեն հստանացի, խորոդիկ ջան խորոդիկ, խորոդուն չեն հստանացի, խորոդիկ ջան խորոդիկ։ Ես դպրոցը սովարտեր եմ, մասնագիտությամբ քարտուղար մեքենա գրուի բան եմ աշխատել, 12 տարի գյուղում, մեր գրասենյակում, սովխոզի տարին։ Աշխատեր եմ, ընդուց հետո լուծարավ, թողինք եկանք մեր տուն, էլ աշխատանք չէ լավ, որ աշխատենք։ Բե, որ եթե հնարավորություն մի հատ սե բերին ֆաբրիկա տնին, կորի ֆաբրիկա տնին, կամ եսի ինչ մեծ տեղ ունենք մեզի, բերին տնին սորքն էլ տնինք ստեղից վան կեթեր։ Աշխատանք, կաշխատին այդ մարդերը հանգիստ իրաց տուն մաքուր օդն էլ կշնչին, ոչ թե Երևան, ասում են այսօր կեղտոտ օդ ա, քամին բերե։ Այն ժամանակ 100 քանի տուն էր էլի։ Դպրոցը միջնակարգ հեսա քանի տարին էլ ա, էդ էլ չկար, 8-րդ էր։ Նշետ երկու պակարներ, տանամ տայ, տանամ նանայ, ձեռն է բռնեմ տուն տանեմ, տայ, տանամ, տանամ նանայ, ձեռն է բռնեմ տուն տանեմ, տայ, տանամ, տանամ նանայ։ Դե քրս երեխեք Երևնա եկան, ձմեռ եկան, ավագվան ստե մի շաբաթ մնացին մեր տունը, մեծ տունը, 56 երեխային, թոռով, ծոռով 56 հատին եկան մնացին, էս օթարը վառեցին, տաքացան, ուրախացան, կարտոլը դրին փեջին, էն հին ժամանակները հիշեցին, իրանց խոր պապիկ, տատիկի օրարքները վերհիշեցին, ուրախացան, քեֆ արին, իրան խման գնացին։ Մեր ժողովուրդը լավ ժողովուրդ է, լավ, շատը չորրորդ գյուղական, քոջա։ Բիզնես, բայց բիզնես պետք չի, մեզի պետք է ապրել մաքուր։ Գեղը պետք է մնաս, ապրես, ստեղծես ու մյուս, ասենք, երեխեքը ինչքան որ ծնվում են, այդոնց խրատես, ինչքան ստե հնարավորություն կա ապրեն։ Ծաղկեվանք ծորամիջին արել եմ եղը, աղբուրա խորամիջին արել եմ եղը, ծաղկեվանք ուխտ եմ արել, արել եմ եղը, թակմազս ջուխտ եմ արել, արել եմ եղը, արել եմ եղը, յարջան, արել եմ եղը, լցրել եմ կաջջները, դրել եմ տեղը, արել եմ եղը, յարջան, արել եմ եղը, լցրել եմ կաջջները, դրել եմ տեղը։ Կարտոլը քանդելու ժամանակ փուռ են դնում, ձմեռ փուռ դրեցին, եկան փուռ դրին ձմեռ էլ։ Աթարը դնում են, կրակը դնում են տակը, ցախ են դնում, մի քիչ կպցնում են, մի քիչ վառում, կարտոֆիլը դնում են, եփում, աթարը շուռ են տալում, փոշի ա դառնում։ Դնում են, եփում, հանում են աղով, կարագով, ուտում են։ 5 հեկտար հող ունեմ ինձ, 5 հեկտար է, էն յաները կա, սորերը կա, չեմ անում, առաջ անում ենք։ Երեխեք որ կացած, ես էլ չեմ կարող անել, վնասուն չունեմ։ Շախկր, շուխկր, կամարս, ոյո, զոյո, իմ յարս, շախկր, շուխկր, կամարս, ոյո, զոյո, իմ յարս, արի աղբեր ջանան ենք, չար թշնամու քարան ենք։ Արի աղբեր ջանան ենք, չար թշնամու քարան ենք։ Շախկր, շուխկր, կամարս, ոյո, զոյո, իմ յարս։ Մեղուները ընդհանրապես մի քիչ բարդ հասկացողություն ա, մեղուների հետ աշխատելը, ճիշտ ա, իրենք շատ հանգիստ են, բայց աշխատասեր, ամենա երևի աշխատասեր միջատները, որ ասեմ։ Հիմնականում ուշադրություն, խնամք, առաջի կորպուսը 12 ռամկա ա։ Հիմի այս պահի դրությամբ ունենք երկու հարկ, մի քանի օր առաջ 3 հարկ էր։ Իրանք ընդհանրապես եթե շատանում են ընտանիքում, արդեն նեղվածք ա լինում, ոնց են հայ ընտանիքներում բաժանվում տղաները գնում, այնպես էլ մեղուներն են բաժանվում են, գնում են։ Մայրը իր աշխատող ուժին վեկալում գնում է, ոչ աշխատողներին թողում է ընտանիքում, որ նորից իրանք աշխատեն, մայր հանեն, մեկ մայր ընդամենը փեթակում, որ բոլորին կառավարում է։ Մեկ փեթակում մինչև 24-25 կիլոգրամ կարող են քաշել։ Եթե բարենպաստ տարին ելնի, եղանակը եթե բարենպաստ լինի, շատ էլ կարանք հավաքենք։ Հայ մեր, տուր մեզ, տուր քո շնորհ, լիուլի ամեն օր, հայ մեր։ Մեկը կավ ասում, ես վերնատունի պոպիկն ա շիքե, չեմ գիտում, ոսած պոտն է, բան, վլա, ջանիկը։ Ջանիկի մորական պոպը պլոդնիկ է, Եգուրը։ Ասում իմ պոպիկն է դի շիքե, կել որ։ Միշտ այս գյուղի հարսանիքներ եկեղեցին են անում։ Երիտասարդներին ամուսնացնում են եկեղեցում։ Ես հիշում եմ, որ այդտեղ ձգտումին շիքում, կրիշային անում էր Եգուրը, բայց պորքևը չեն անում։ Հա, եկեղեցին մստուս մեկ քանի տարի առաջ մկա չէ, մկա էլ չէ։ Բերեցին, սարքեցին, իսյալ եկել կռուգում կապեցին, հələ էդ հասնդե տնաս կորնեզները լրիվ բլե, խելքով մարդ կաստե, այդ մարդն էլ կորնեզները ավքե տորը դրե իրար վրա։ Սարքող չկա, այդ սող տեղ փող տալում են, եկեղեցի թազա սարքում են, բայց հեսի 9-րդ դարի եկեղեցի ոչ մեկը ոչ մի բան չանում ստուղ համար։ Մի հատ ու խաժոր կա, այդ խեշտղեն, էդի մեջ ասենք ժողովուրդ վրկալում են, ոլվում, մոքրում, տամսնում։ Էլ ոչ մեկը տիրություն չանում։ Մեր գյուղը զուտ քոչվորական է, քոչած կացած է դա ռայոնները։ Կացած Վեդի, կացած Չորորկե, կացած Զանգիբասար, կացած Քուլիջի։ Այդ կարգ այդ դա երկիր քոչած կացած։ Կյանք տուր մեր հայրիկին, կյանք տուր մեր մայրիկին, հայր մեր, մեզ պահե քո աջով, մեզ օրհնե Սուրբ Խաչով, հայր մեր, դու պահապան մեր։ Օրորի լավանում ալ տենանք, լավանա։ Հենց որ եկավ աշունը, Յարիստան է մեր տունը։ Սիրած յարը քաղցր ա, յարո ջան, Դե որ